Petro schowani się. Julieta Hovanisyan. Ruben Mkhitaryan. Angela Sarkisyan. Vasak Stepanyan. Nune Hakopyan. Anahit Khachatryan. Yurik Amirkhanyan. Եթե նախարարն է ձեռքը դինում, մինիմում նախարար։ Ցականներ այսօր բնապահպանի օրվա կապակցությամբ ես շնորհավորում եմ մեր բոլորին այժմ իր ողջունի խոսքը ունի եղելու ձեզ հարաբերության բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը եւ ուրախությամբ մենք այսօր նշում ենք որ այս 100 ամյակների ընթացքում պահպանվել է եւ սերունդներով փոխանցվել ուրեմն մենք նաև ունենք պարտավորություն, որպիսի մեր հաջորդ սերունդներին պահպանված, խնամված, զարգացած եւ կենսաբազմազանություն փոխանցել եւ արգելոց փոխանցել, որպիսի նաեւ դրանով իսկ այդ շարունակականությունը ապահովենք։ Տեսեք ինչ է ստացվում մարդու եւ բնության մշտական համագործակցությունը դա հենց մեր երկիր մոլորակն է այսինքն մեզանից յուրաքանչյուրը շահագրգռված է այս հարցում բնությունը դա բոլորիս խնդիրն է բոլորիս բացառապես որտեվ երկիր մոլորակը այնպես է ստեղծվել որ Աստված ստեղծել է այն ինչ մենք տեսնում ենք շրջակա միջավայրը
հետո մարդու ձեռքով ստեղծվել են գյուղեր, քաղաքներ, լանդշաֆտներ եւ այս երկու գործընթացի համադրությունը մեզ տալիս է բնականոն կյանքի գործունեություն եւ սրա համար մենք բոլորս ուրախ ենք, սրա համար մենք գոյատևում ենք, ապրում ենք, պայքարում ենք, ստեղծում ենք եւ իսկապես այսօրվա խորուրդը մեծ է, մեծ է, որովհետև սա միայն մեր խնդիրը չի, սա մոլորակի բոլոր երկրների եւ ժողովուրդների խնդիրն է, որովհետև շատ խնդիրներ կան, որոնք ոչ միայն մեզ են հուզում, այլ բոլոր երկրներին, օրինակ գլոբալ տաքացում, ջերմոցային գազեր, ջրային ռեսուրսների հասանելիություն, կենսաբազմազանություն։ Վերջին հաշվով ձեր համբերությունը շատ չչարաշահելով, ուզում եմ իսկապես օրվա համար, օրվա խորհրդի համար բոլորիս շնորհավորել, ցանկանալ այս ոլորտում մեր ջանքերը ավելի ուժեղացնել, երանդը կրկնապատկել եւ այսօրվա մեր մանուկները թող դառնան մեր առաջամարտիկները, թող կարողանան իրենց պահվածքով, իրենց շարժուձևով, իրենց աշխատանքով հենց ձևավորեն այն էկոլոգիական քաղաքականությունը, որը վաղը մեր երկրին, ժողովուրդներին, մարդկությանը մեծ օգուտ է բերելու։ Բոլորից շնորհավոր, շնորհակալություն այսօրվա ես եւ այս հավաքի համար։ Շնորհակալություն։ Je viens déjà de visiter le musée de la réserve de Rostrov et je suis très impressionné par la richesse de la flore et en particulier de la faune de votre parc. Ես հենց նոր քիչ առաջ արեք ունեցա այցելեցի ուրեմն արքելոցի թանգարանը, ուզում եմ ասել, որ շատ տպավորված եմ ուրեմն այն ցուցանմուշներից, որոնք ուրեմն ներկայացվեցին ինձ եւ հարստությունը, լինի դա ֆաունայի, լինի դա ֆլորայի տեսանկյունից, շատ տպավորված եմ։ Mais je suis plus impressionné encore par la place que l'Arménie dès aujourd'hui accorde à la protection de l'environnement. Բայց ինձ մի առանձնահատուկ հետաքրքրություն եւ գողնակություն է պատճառում նաեւ հետեւյալ հանգամանքը։ Սա Հայաստանի ուրեմն բնության պահպանության հատկացրած ուշադրությունն է։ Vous l'avez rappelé, Monsieur le Ministre, la protection de l'environnement est un enjeu essentiel aujourd'hui pour tous les pays et dans toutes les régions du monde. C'est d'abord un impératif économique, car les richesses de la nature, nous le savons maintenant, si elles sont indispensables, ne sont pas inépuisables. C'est aussi un enjeu en matière de santé publique. Vous avez rappelé les enjeux du réchauffement climatique. Donc nous avons un intérêt primordial à veiller à l'environnement qui est la condition de notre existence. Մի երևույթ, որ ամիջականորեն ուրեմն դիպչում է բոլորին, մանավանդ երկրների մակարդակով առողջապահության հարցերին, այստեղ եւս մեկ անգամ մեր ուրեմն համապատասխան դիրքորոշումը պաշտպանելու նաեւ այս տեսանկյունից շրջակա միջավայրը։